Հայաստանը պետք է անկախանա եւ դուք այդ երթակ ծառայեք։ 13 տարեկանում Ամերիկա գնացի եւ մի քանի ամիս հետո հեղափոխություն եղավ ու 10 տարի ընտանիք չտեսա, մենակ եկ գնացի Ամերիկա։ Ճիշտ ասած այդքան դժվար չէ դասերը, միայն թե որ պետք է կենտրոնանայի։ Բարեկամներ կան, որ ուզում են քեզ օգնել, բայց դու բաց պետք է լինես։ Ես միայն այդ պրոֆեսորներ կամ ուսուցիչներին միշտ որ իրոք չարչարել են ինձ։ Զգացի, որ ինձից ինժիներ դուրս չի գալ։ Իրենք երկու շաբաթում ենում, ինձ 6 շաբաթ էր տևում։ Ես ված եմ զգում, որ դուք ինձ վճարում եք։ Հայաստանում այս մի բան է, որ նկատում եմ, մարդիկ չեն ուզում criticize լինել։ Մեր ազգային մենտալիտետն է։ Հայաստանը լի է ամենագետներով։ They know everything։ Եթե այդ 20 հոգուս, որ դուք հարցնում եք, որ ինչ գիրք ես կարդում հիմա, 19 ասեն, հը, արդեն քո շրջապատը չի սատարում քեզի առաջ գնաս։ Անգլերեն ասում են readers are leaders։ Ձախողելը մահ չի, ձախողելը դաս է։ Ողջույն բոլորին, ես Լուիզան եմ Staff-ից, բարի գալուստ Beyond Podcast։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր այս էպիզոդի գործընկերոջը HireB-ի ավտոմատացման համակարգին։ HireB-ի համակարգը ինտեգրված է Staff-AM-ի եւ այլ հավաքագրման հարթակների հետ ամբողջ աշխարհում եւ թույլ է տալիս շատ ավելի կարճ ժամանակահատվածում փակել թափուր հաստիկները, կլինեն դրանք Հայաստանում կամ արտերկրում։ Եթե ցանկանում եք ավելի լավ կազմակերպել տեխնատուների հավաքագրման գործընթացը, խնայել ժամանակ եւ գումար, ապա այս էպիզոդի նկարագրության մեջ գտեք բոլոր մանրամասները, ինչպես նաեւ հատուկ առաջարկ ընկերությունների համար։ Սիրով ցանկանում եմ ներկայացնել մեր այսօրվա հյուրին, Cognize ընկերության տնորեն, սերական ձեռներեց եւ Intellinear ընկերության համահիմնադիր եւ խորհրդի անդամ Ալ Եսայան։ Ալ, շնորհակալ եմ շատ հրավերս ընդունելու համար եւ այսօր այստեղ մեզ հետ լինելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նշեմ մեզ դիտողներին, լսողներին, որ Ալի հետ այս հանդիպումը մոտ 2 ամիս առաջ ենք ծրագրել, որպեսզի պատկերացնեք, թե ինչքան զբաղված է եւ ինչքան լուրջ պատրաստություններ եմ տեսել, այսպես ասած, որպեսզի Ալը այսօր մեզ մոտ հյուր լինի, այսօր խոսելու ենք ձեռներեցությունից, խոսելու ենք առաջնորդությունից։ Ալ ջան, անպայման ձեր հետաքրքիր կարիերայի ուղուց հավատացած եմ, որ եւ ոգևորող եւ ուսուցանող այսօր մեզ էպիզոդ է սպասվում, հա, ու հենց առանց ժամանակ կորցնելու առաջին հարցը տամ այն մասնագիտական ուղին, նաև ակադեմիական տեսանկյունից, հա, որը որ դուք անցել եք, օրինակ, չգիտեմ, համալսարան կամ առաջին աշխատանքի տեղ, առաջին գործատու, որն է եղել են կարևոր պահը կամ պահերը, որոնք որ ձևավորել են եւ պատրաստել են ձեզ հետագա հաջողության համար։ Կարող է դա համալսարանն է կամ գործատուն է կամ չգիտեմ ինչ, որ ամառային աշխատանք, որը արել եք։ Կասեի, որ առաջի ես ընդհանրապես նայում եմ, որ հիմնակարերից իմ ծնողներն էին, իմ հայրս միշտ մեզ բաներ անում, հորդորում էր, որ լավ սովորեք, լավ աշակերտ եղեք, լավ ուսանող եղեք, որովհետև մի օր պետք է Հայաստանը պետք է անկախանա եւ դուք այդ երթակ ծառայեք հայրենիքին, եւ այդ միշտ բան էր մեր ականջի մեջ։ Ես 13 տարեկանում Ամերիկա գնացի եւ մի քանի ամիս հետո հեղափոխություն եղավ ու 10 տարի ընտանիք չտեսա, մենակ էի գնացի Ամերիկա։ Եվ այդ առաջ քան տարիներ, ոչ դաժան տարիներ եմ, որովհետեւ թե culture shock էր, թե լեզու չէի լավ, տարբեր շատ անգլերեն չէի գիտեր։ Եվ բան եղավ, ես գիշերներն աշխատում էի, 11-ից 7 աշխատում էի, դպրոց էի գնում, այնպես քնակ գլուխ էր մեր դպրոց, բան մի հատ ուսուցիչ ունեի, անունը Mrs. Bell, որի մաթեմատիկայի ուսուցիչն էր, մաթեմատիկայից Պարսկաստանից լավ էր, հիմքեր լավ էր համատած Ամերիկային, եւ ես պես չէր զիջում ոչ մի բան, որ գիտեր էր, որ գիշերներն աշխատում եմ, այնպես բան, եւ միշտ ասում էր, ես դու կարող ես ամեն տեղ հասնես, բան, բայց լավ չէի սովորում, ինձի դպրոցից վրընդեցին 11-րդում, հետի 12-րդից տասատուներ, բայց 11-րդում դպրոցից վրընդեցին, որտեվ չէի սովորում, բայց որտեվ աշխատում էինք այնտեղ, որտեվ գլուխ պայելու համար,
չէի հասցնում, բայց շատ ավելի շատ իմ հետաքրքրություններ, ասենք քաղաքական բաներ կարդալեր, պատմություն կարդալեր, հայկական շատ շահված էի, այն ժամանակ նոր գաղտնի բանակը նոր էր, սկսիր աշխատանքներ, տենց շատ էտրանով էի հետաքրքրված, աշխատանք և քաղաքական տեքստ կարդալ տենց բաներ, քան թե դպրոց գնա, սո ուրեմը, ընդեղ դե ABC-ը բաները, այդ տարին իմ գնահատականս 83 էր, 0783, կաթոլիկ դպրոց էի գնում և իրան ասենքն չխնդրեցին, ասենքն էլ մյուս տարի հետ մի այլ։ Այսինքն մի կերպ անցկացրեցին, հա, մյուս դասարան փաստացի։ Չասացրեցին, նա, բանա, նես անսանս էլ չկա, ասմեն էլ իրավունք չունես հետ կաս։ Ու մի տարի դուրսն էի, մի տարի տենց միան կարդում էի, ինքնուսս կարդում էի բան ու աշխատում էի ու տենց ասենք այն ժամանակվա բանով քաղաքական գործեր էի, փոքր էի, բայց հետաքրքրված էի այդ բանով, հետո եկա մետեղ, որ բանա, երկրից դուրս էին վռնդելու, Ամերիկայից էին դուրս վռնդելու արդեն, չորմյան դպրոցից։ Իսկ Պարսկաստան չէիք կարող վերադառնալ փաստացի։ Պարսկաստան կարող էի վերադառնալ, բայց զինվորության հարց կար, Իրան Իրաքի կռիվներ սկսի բան։ Ու մի պահ բան եղավ, որ այդ հետ պետք է անսոր այդ դպրոց, որ քեզ ընդունել, այդ դպրոց քեզ կարող, միայն այդ դպրոցն ես կարող հերթաս, չես կարող ուրիշ դպրոց հերթաս, և արդեն իմ պասպորտիս մեջ խփած էր բան, voluntary deportation։ Սո լրջացավ հարցերը մի քիչ շատ, ու չեմ ինչպես անցանք էտեղ, բայց այդ Միսիս Բելը շատ, anyway, հետ գնացի և այդ դպրոցը մի հատ ֆրանսացի որպ, նախկինում որպ, երկրորդ պատերազմից որպ, vice principal ունենք, Father Rene, և մի հատ իտալացի բան, Sister Jericho, այդ երկուսը, բանարեցին, երաշխավորեցին, բայց ասեցին, որ մի բանը, մի դասըտ պատանես, կրիվանես, դը կրվազան էի ժամանակ, արդեն նորեն գվրընդենք ու վերջնական գվրընդենք, ու այդ առաջի սեմեստրը արդեն բա ամեն էի արեցի, ստոնց մարդիկ զարմացել էին, որ ոնց ամեն էի արեցի, այդքան, ճիշտնաս այդքան դժվար չէր դասերը, միայն թե որ պետք է կենտրոնանայի։ Ու տեղաց իմացա, որ գիտես ընդհանրապես մարդու շուրջ լիք մարդիկ կան, բարեկամք մարդիկ, բարեկամներ կան, որ ուզում են քեզ օգնել, բայց դու բաց պետք է լինես։ Սո այդ առաջի հիմնակարը ծնողներս, երկրորդ հիմնակարը այդ դպրոցի մեջի, ասենք այդ Father Rene-ը, ճիշտ կարծես ստաց հոգը, որտեղ գիտեն ծնողներ նեղ չեն, և աշխատում են, այսկուլ ոչ ոք չէր աշխատում, ես էի աշխատում ու Մարիա, սո այդ ձևով անցա բան համալսարան, այդտեղ էլ մի հատ հրյա ուսանող էի, պրոֆեսոր ունեի, Professor Cam, Kaminsky էր, բայց կարճատել էր, հետ էլ չեր զիջում, ես միան այդ պրոֆեսորներ կամ ուսուցիչներ եմ, իշվ որ իրոք չարչարել են ինձ է, որ գիտես չեն զիջի, չեն աշկաթովարի, կամ չեն արի, պետք է լավն էր, այդսև electrical engineering-իս բան արել, նորեն աշխատում էի, full-time աշխատում էի, full-time դրոց էի գնում, և electrical engineering-ից դիգրին արեցի Oklahoma State-ից, նետում ու վեղա California, և զգացի, որ ինձից ինժիներ դուրս չի կալի, ես ամա good systems level thinker, համակարգային մտածելակերպ, բայց դիտելի մեջ, որ մտնում էի, բան է, ծանձրանում էի կամ այդքան լավ չէի, համեն մտած ուրիշ ինժիներ, ինդուստրիալ ինժիներությունը այդ բավականին կոնկրետ հմտություններ և կենտրոնացում ու դետալներ պահանջող։ Հարկապես եթե բան պետք է պրոգրամ պետք է գրես կամ ես էլ electrical engineering է վերջացրեցի, և չէի կարողանում, աշխատանքի բան չէր, և միշտ սիրել եմ աշխատանքը բան, բայց նկատում էի, օրինակ ուրիշ ինժիներները, ասենք պրոժեն իրենք երկու շաբաթում են, ինձ 6 շաբաթ էր տևում, հետո այդ ինքնագիտության բան կարևորությունը, որ դու իմանաս, որ մի բան կա ստեղնես, չէ, դու չես աշխատում, աշխատում ես, և երանդ ունես, բայց եթե չի մի ձևով, it's not your superpower, տեղաց արդեն սովորեցի, որ
Այդ իմ գործը չէ։ Գնացի բասիս ասեցի, որ բանա, որ ես վատ եմ զգում, որ դուք ինձ վճարում եք։ Հա։ Հետո ասում եմ, խենթես, ասում եմ, կյանքիս մեջ առաջի օկին ես թիմիս մեջ եղի, որ եկել է ինձ ասել, ինձ եվտե ծանկերսորեն ասում ավան։ Այդ էլ երկրորդ բանն է, որ շատ կարևոր է։ Հայաստանում այս մի բան է, որ նկատում եմ, մարդիկ չեն ուզում քրիտիսայզ լինել։ Հա։ Չեն ուզում իրենց քննադատել։ Որ մեկը քննադատի, մեկը անգամից ճիշտ կարծես, որ նորմալն ուշ են ցենտրի։ Մեր ազգային մենտալիտետն է այդ։ Այո, դա շատ հետ է պահում, որովհետև եթե քրիտիսիզմ չի լինում, constructive կամ even non-constructive criticism, եթե criticism չի լինում, resilience-ի չես ունենում։ Չկունություն դիմաց։ Չկունություն չես ունենում եւ բանա, so չես աճում, էլի։ Հա, չես էլ աճում, որտեղ ես ասում եմ Հայաստանը լի է ամենագետներով։ They know everything. Ամենից գետը։ Ալ փաստացի 4 տարի Օկլահոմայի պետական համալսարանում սովորել եք, հետո սկսել եք աշխատել ու ինչ որ էտապում հասկացել եք, որ այդ electrical engineering-ը, հա, այդքան էլ ձերը չի, ճիշտ եմ հասկացել։ Արդեն 4-րդ տարին զգացի, որ ես իմ բանը չէր, բայց արդեն այնքան մոտ էի։ Հա։ Որ աս բանը ամենուր կռիվենք, ինքսինս կռիվեի տալի, որ բան, որտեվ այդ 20 համարյա 20 հոգով, որ 20 հոգով ես էի ճանաչում, ընդհանուր graduating class electrical engineers մոտ 300 էր, երկու հոգին վերջացրեցին electrical engineering-ը, դժվար էր, ամեն փոխվեմ marketing business, չկա hotel restaurant management, that's a bun. Շատ կարևոր էր մարդս նայ տեսնի ինչա ստանում, you know, et ira աշխատանքի դիմաց, ira երանդի դիմաց ինչ է ստանում եւ այդ ինքնագիտությունը ընթերցելուց է գալի եւս լավ խոր շուրջ լավ մարդիկ հավաքելով։ Դա բախտս բերավ այդ company-ն, որ ես աշխատում եմ եւ շատ ված ինժեներ էի, մի հատ հաճախորդ ուներ, ճապոնական հաճախորդ չէ, բան, supplier, մատակարար, մասնիկ, ասենք keyboard-ներ, spindle motors, fans, memory, ճապոնական conglomerate-ը, so esim bosses, and ես շատ բախտավոր եմ եղի, որ անկեղծություն լիք լավ բան է բերում, գիտես, լավ բան է բերում այդ bosses, ասես ես քեզ չեմ անելու գործից, ես ուզում եի արդեն քույտ անել, ես չեմ հասցնում, չարչարանք համարյա, հաճելի էլ չի գործը։ Հետո ասեց ինչ ես կարող, ասեց ես սիրում եմ մարդկանց հետ բանանեմ եւ կարող եմ system level լավ բացատրեմ, բան, հետո application engineer եղա, հետո զմատ գործեր, հետո այդ ժամանական ընթացքում այդ ճապոնական company-ի հետ ծանոթացավ։ Հա։ Ես էլ իրենց հետ ծանոթացա։ Ես էլ սիրում եմ ճամփորդ, սիրում եմ ուզում եի ճամփորդ, քուրս էլ այն ժամանակ ճապոներ, ասես էլ ինչ լավ բան։ Իրենք առաջարկեցին, ես միացա այդ ճապոնական company-ին եւ այդտեղ արդեն իմ տեղս գտա։ Հա։ Որ ինչպես է, բայց մեծ բախտ որ բերա այդ company-ի CEO-ն ընկերեր Ստիվեն Քովիի հետ, Ստիվեն Քովին, որ գրել է 7 Habits of Highly Effective People, հայտնի չեն ասում 7 սովորությունները։ Հաջողակ, շատ հաջողակ մարդկանց 7 սովորությունները։ Այդ գիրքը նոր էր տպվի։ Հետո այս հաջողակ չէ, շատ արդյունավետ, highly effective։ Արդյունավետ, այո։ So, ես գիրքը տվավ ինձ, ասես ես գիրքը կնակարդա, ու հետ արի ինձ ասա ինչ էր սովորեցիր, բան, 3-4 օր ունես, 5-7 ճաշից հետ, լավ հիշում եմ, 5-7 ճաշից հետո էր, ասես վաղն էլ մի արի գործի, CEO էր, ինքը իմ բասը չէ։ 22 տարեկան էիք, չէ, ալ էր ժամ։ 23-24, ես կարդալու ժամանակ ստենց հետաքրքիր բաներ էր պատահում ինքսին հետ, որտեղ այդ առաջի գիրկի, առաջի նախադաստում բացում ես, ասում երևակայի, որ քու թաղման օրը դա։ Ես արդեն այդ պետք է ասի ինչպես գիրքա։ Երրորդ սովորությունն է, չէ՞, այդ պատկերացրու քեզ քո թաղմանը, եթե չեմ։ Չէ, սովորություն, այդ սովորության մեջ չի մտածում։ Չէ, նկատում եմ երրորդի մեջ էր, ոնց որ ասում, օքեյ, հա։ Anyway, that's me banner, this is spana դեր աստված, ես կարդացի բան։ Այդ իմ կյանքս փոխեց, համարյա կյանքս փոխեց, որ քո հաջողությունները ընդհանրապես պետք է առաջ Երևակայես, առաջ պետք է տեսնես դու ինքդ ինչպես մարդ ես ուզում լինես։
մի քանի տարիներ անցավ, հետո այդ կոմպանիան շատ արագ աճեց, արդեն միայն ոչ ճապոնացի division divisiony մեջ, արդեն division ռակիմ division, եթե որ դուրս եկա արդեն վերջի վերջո 168 միլիոն շրջանառություն ուներ։ Եվ այն մյուս smart որը ամենաջայելն էր հինձից հետո 45 տարեկան էր, ես 28 էի այդ ժամանակ։ Եվ ամենը ճապոնացի, միայն ես էի։ Հետո իմ ճապոնացի բասս ասում էր, որ he didn't get the memo, որ պետք է ճապոնացի լինես, որ բան, ես քիչ ճապոներեն էի սովորի, բան, բայց միշտ շատ առաջացա, ու այդ company-ն մեր industrial psychologist hire-ով industrial հոգեբան, այսինքն այդ կոնկրետ ուղղվածությամբ հոգեբան, as a coach, coaching, եւ ավելի շուտ executive coach, ղեկավար պաշտոնների համար։ So as smart-ը ինձ ցանոթացրեց around leadership-ին։ Մեր գրող կա Daniel Goleman, որ emotional intelligence-ի մասին ագրել է։ So that's ես միշտ կարդացող եմ եղել, մոտ 700 գիրք եմ կարդացի, կարելի ասեմ 300 այդպես ավելնորդ գիրքեր են, որտեղ վերակրկնություններ են ուրիշ գիրքերի, բայց հետա գալի ինձ այդ նույն stoicism-ի basics, կարելի ասեմ, որ դու ոչ ոք ոչ ոք չի կարող խափի, գիտես, դարապես դու կարծում ես, որ առաջ ես ընկնում, որտեղ մեկին խապեցիր, մեկին գցեցիր, մեկին, բայց ինքդ քեզ ես գցում։ Ընդհանրապես։ Ամեն մեր գցող լսողները մտածեն դրա մասին, որ հա, ուսով եմ շատ չեն իրանք։ Ուսով լավ չկա։ Անմեղ խափողները, ասենց ասեմ։ Ինչ է։ Անմեղ խափողները, ակամայից խափողները։ Ահա, որտեղ շատ մարդիկ դա նորեն գասա դաստիարակությունից։ The nine dust there, ինչ է սովորում երեխեք, ինչ է սովորեցնում երեխեքի, ինչ ես ինքդ սովորում, հիմա օրինակ եմ գնացեք դուրս, ես podcast-ից հետո, ասենք մյուս 20 հոգուն, որ դու հանդիպում եք, ասենք Յանդե Պանիկ շողը, վարորդը, կամ սպասարկողը, կամ մատուցողը, կամ ձեր կամպեր մեջ աշխատումը, 20 հոգին, ես շատ պարզ բանա, էքսպերիմենտա։ Հաշտակ ասեք, ինչ գիրք եք կարդում հիմա։ Եվ հետաքրքիր կլինի, չէ, հետո 20 հոգուց որ։ Եթե այդ 20 հոգուց որ դուք հարցնում եք, որ ինչ գիրք ես կարդում հիմա, 19 ասեն, հը՞։ Արդեն քո շրջապատը չի սատարում քեզի առաջ գնաս։ Չեմ ասում, որ ամեն գիրք գիրք, ամեն գիրք լավ է, բայց անգլերեն ասում են readers are leaders։ Կարդացողները առաջնորդներ են։ Հա, եթե չես կարող, ումից ես սովորում։ Ինչից ես սովորում։ Եթե դու քուշերջապատը 20-ից 19-ը ոչ կարդում են, ոչ իրենց որ աշխատում են, ոչ կամ շատ ներողամիտ կլինեն ծխողները եւ խմողները եւ լավ չքնողները, եթե դու ինքդ քեզ չես հարգում, ինքդ քեզ վնաս ես տալիս, սիգարետ ես ծխում, թափում, ավելի վատ թափում ես իմ շրջապատն, շրջավայրն ես ախտոտում, դու ինչ ակնկալիք ունես, ինչ ձեռո որ տալիս ես, այդ ձեռով էլ առնում ես, գծում ես, գծվում ես, թափում ես, ախտոտում ես, արդեն քեզ քո ներքնաշխարհն է ցույց տալի, որ դու այդքան անհոգ ես քո շրջապատ մարդկանցով, քո շրջա, ասենք մարդկանց էլ հանեն, կենթանիների։ Գիտես առաջի տարիներ գաս, ես կենթանի շատ եմ սիրում։ Այնքան իմ համար ցտես բան էր, tragedy։ Հա։ Որ համարի ինչ փողոց էր, որ մի հատ շունկար ոտը կտրվել էր։ Չոր մի հատ, շատ շներ, կարծես կորձես շներին, պետք է խերջերին ինչ են, ինչին է ձևը վարվում։ Հետո այդ տեղը հասա, որ ասա գիտես, աշխարհը միայն փոխելու ես քո նմուշով։ Որտե՞ղ չես կարող մարդկանց բան, ասում ես, դա ասում ես էլ բան անեմ, չէ՞։ Կռիվալիշում։ Միշտ կռիվալիլում, մի փոքր բան ես տալի, չոր նկատողը, ես ասում եմ, սիգարետը մի քիչ ցած, չէ՞։ Հա։
ես կռիվ արինում։ Հիմա էլ չեք ասում։ Չի ասում եմ դեռ, բայց մի միշտ հումորով։ Ճիշտ իմ ախպերս է թափի։ Ես ընդհանրապես դուքով չեմ խոսում, չի ասում ինչու դուքով չես ասում, որ ամեն հարազատ են, ամեն հայիմ համար հարազատ, ամեն մարդ ճիշտն ասած հարազատ։ So I think servant leadership at Banitsa gali vor Ես հաճախ ասում եմ, որ ամենաբարձր գնահատական, որ մեկ ինձ կարող է տաս, դու ծառա ես։ Խոսանք հիմա անպայման servant leadership ուզում եմ թարգմանել առաջնորդել ծառայելով։ Ես տենց մտածեցի ոնց կլինի ճիշտ իրան հայերենով ներկայացնել։ Ծառայող առաջնորդ։ Կամ ծառայող, հա, ծառայող առաջնորդ։ Ծառայող առաջնորդ, հա։ Ու այդ մասով շատ հետաքրքիր ճանապարհ եք ունեցել ու եթե օրինակ փաստացի կարող ենք ասել, որ ձեր անմիջական ղեկավարը կամ ընկերության CEO-ն ինքը ռոլ մոդել է եղել, այսինքն իր օրինակով ծառայող առաջնորդ է եղել։ Ամենավատ, ամենադժվար որոշումներն էր, որ տալիս էր։ Երբեք մեկին չէր վարկաբերվում։ Ասենք աշխատողը պետք է հանվի։ Ասենք կամ շուկանա փոխվի եւ այդ մարդու skill set-ը չի համընկնում հիմիկվա կարիքներին company-ին կամ company-ին the company-ն գիտեք բարդ բան է։ Գիտես նա չէ կարևորական անվերջան սահման բյուջե չունի, չէ՞։ Եվ պետք է դժվար որոշումներ դաս առաջնորդության մեջ նա չէ ամեն ինչ խաղուպարա ու ասած հարցնեքա։ There's decisions that you have to make where միան առաջնորդներն են կարող տան։ Բայց այնենց էր որոշումներ դա, ես տականատես եմ եղի, որ մարդը դուրս էր գալի ավելի մեծացած, քան թե ավելի նսեմացած։ Ես աշխատել եմ դա սովորեմ, գիտես շատ դժվար է, չէ, մարդ առած լինելով, it's impossible work, բայց անհնար է, որ կարողանաս միշտ հունի մեջ մնաս։ Էմոցիաներդ կարողանաս կառավարես։ Շատ դժվար է, որտեղ հատկապես ստարտափ վիճակներ 100 անգամ գասես մոտենում ես ոչնչացման, գիտես մի տարի աշխատել ես մի բանը, մեկ գասա այդ բանը, որ դու մի տարի աշխատել ես, ծրի տալիս է, կամ Google-ը դուրս է գալի ասում է this feature or Qualmar product there is free։ Հիմա արյու սարքի մի միլիոն իշքան փող ես ծախսի ժամ։ So այդ ժամանակները մարդ առածս ունիս դուրս է գալի, ոնց ունիս դուրս չգաս, էլի գոսում 7 habits, ինես կարող բանես, պետք է նայեն կարդաս նսը ստոիկներն ինչպես էին վարվում չանց հետ, և անվերջ միջով մահիտ պահը դու սովորելու մեջ ես։ Այո, իսկ ալ ինչ է կարծում, առաջնորդ դառնում են, ծնվում են, կլինի զարգացնել այդ հմտությունները, այսինքն առաջնորդ ընդհանրապես ինքը ո՞նց է ծնվում կամ ո՞նց է ձևավորվում, առաջանում։ Ես չեմ կարծում գենետիկա, բայց կարծում եմ դա շրջապատը ովքեր են, բան, օրինակ իմ հայրը շատ հարգված մարդ էր, ասեմ շատ 2 դասան ավել բան չուներ, formal education չուներ, բայց ինքը շատ հաջողակ մարդ էր, ռեստորանի տեր էր։ Ես օրինակ էսել եմ հիշում, որ իմ հայրս քանի հոգիներին, որ իր համար անցյալում աշխատել էին, օգնել էր իրենց ռեստորանները բանային։ Սա էլ ինձ անցի, ես էլ միշտ ասում եմ, որ գիտեք ինչ որ կսովորե, կարող դուք ձերը սկսեք, բան։ Ատով երկիր հետ ծավա բարգավաճում, որ գիտելիք, գիտես մի բան է, հետաքրքիր բան է գիտելիքի մասին, ես կարելի է մի գիտելիք ունեմ, որ շատ լավ գիտելիք է, եթե ես գիտելիք ես տամ, ես չեմ աղկատանում։ Բայց ես հարստանում եմ։ Չէ, երկուսը լինք հարստանում, որովհետև դու եթե ասենք գիտելիքի մի մասով դու եթե ես, որովհետև ամեն մի անց քանի բան է կարող հետևի անի։ Սահմանափակ։ Չէ՞։ Առաջի բանը, որ արեցի, mass, ասենք, training, որ արեցի ստեղ, նոյեմբեր 3, 2011-ին էր, that's what the Yerevan startup mixer որ տղեկն էին օրգանիզ, տեստենց էր իլում, գասա Հայաստան մարդ, ասում էր մի ժամ կարա, ասում Հայաստան ոչ ոք մի ժամով չի հանդիպում, մի ժամ տևում, ասում ինչի համար են ուզում հանդիպեն,
Ասեցի, որ գիտեք ինչ արեք, բան արեք, մի բան օրգանայզ արեք, ես մի օր կտամ, մի օր կտամ ինչ որ սովորեմ, նոր-նոր էլ բանը ծախել էի, ինտեգրերը նոր-նոր ծախվել էր բանին, VMware-ին, սո տենց գաղտնի բան, ես տենց չէի բան, ընդհանրապես մի բան, որ ասում եմ մի բան, եթե առատաձեռն ես, նույն ձևով էլ հետագալիք ես, որ ինչ ձեռքով որ 10 այդ ձեռքով էլ կառնես, գծի եք ասում, չէ, գծի, stingy ինչ են ասում այրան, stingy, գծել, չէ գծել, եթե միտքը ընդհանուր ասեք, մեկ որ ձեռը շատ փակա, փակ գծուց, գծուց, հա, գծուց, այսինքն փակ ձեռ, որ չի ուզում կիսվի, չի ուզում, հա, դրանց ոչ մի բան դուրս չի գալի, իմ կարծիքով, սո տեղ հավաքվեցին մի 110 հոգի, այդ տեղից 4-5-ը ստարտափ սկսեց, մարդիկ չէին ճանաչում իրար, դեռ բացես մի վարժությունները, որ սովորել եմ տարիների ընթացքում, այդ վարժությունները են անում, գիտես, առաջ տարիները, նկասի Հայաստան, դես մի ժպիտ միշտ երեսիս է, դես բանը, նորմալ բանը ինձի համար, դես կյանքը շատ կարճ է, գիտես, մռութով, հետո մեկ ինձի ասեց, որ գիտես ինչ ամերկացիները, ասում եմ ժպտալու բան է անում, ժպտալու և ձեռնվելու առաջի խոսակցություն, before my talks, ձեռնվեք, տղամարդիկ ստենց էին ձեռնվում, կարծես որ շոշափում ենք, անդե ձեռնվում են, կամ չէին ժպտում, բան հետո մեկը ուզում էի աշխատեի հասկանայի, հետո մեկը անկեղծորեն ասեք ինչ եք մտածում շամասին, ասես մեկն ասես, որ դե ամերկացիները գիտես տենց կեղծավոր ժպտում են միշտ բան, բայց ոչ ասեմ, նայ կեղծավոր ժպիտն ավելի լավ, թե մունաթով մռութը, ինչ տարբերություն ունի, որն ավելի գրավիչ, ժպիտը գոնե հաճելի արտաքնապես էլի, at the minimum, չէ, այո, սա է ձև, չեմ հարցին ինչեր, որ ուր գնացինք, բայց առաջնորդ ծնվում են, թե դառնում են, իմ կարծիքով շրջապատիս կապ ունեն ձետա, ով է շրջապատը, ասում են, ասով են գերտ, ասեմ, ով ես դու, եթե դու, որնակ էդ նույն ժամանակ, որ ես ամերկայի, շրջապատը լիկը վատ բաներ կար, չեմ ուզում անում ասեմ, լիկը, կլխից զվերև, լիկը վատ բաներ կար, բայց պարսկներ մի հատ լավ բան ունեն, լավ ասվասք ունեն, ասում են, որ շնորքը ումից սովորեցիր, պատասխաննա անշնորքներից, որ ինչ որ իրենք էին անում, ես չէի անում, ու հակառակն էի անում, սո հետ հատկապես հետ ասենք teenager տարիները կամ 20-ական տարիները շատ կարևոր արտեսնես ում հետ ես նստում վերելինում, և ընտանիքի մեջ ինչ են սովորացրի քեզ, արդյոք արդարություն են սովորացրի, արդյոք գիտես ասել են, որ ազնիվ լինես, ասել են, որ աշխատասեր լինես, կամ ավելի շուտ ցույց են տվի, որ աշխատասեր լինես, ազնիվ լինես, ստախոշ լինես, շատ ամեն բաներ, որ նորմալ, նորմալ, գիտես, հիմա օրինակ մեր հասարակության մեջ նայես, չէ, մեր վերաբերմունքը, ընդհանրապես շատ լավ մարդիկ էլ կան, բայց ընդհանրապես վերաբերմունքը շատ կարծր է, չէ, և այդ կարծր վերաբերմունքը ամեն մարդ պաշտպանողական է, չէ, և այդ պատճառով հասարակությունը դժվարությունների մեջով անցնում, ես մի բան եմ ասում, անգլերեն ասում են, spread a little sunshine every day, ամեն օր արթնանում ես, մի քիչ բարի եղեր, մի քիչ կարելի մեկին օգնել, չես էլ օգնում, մեկին մի ոտ պայ, որ ընգնի, գիտես, these are, չեմ եմ, ես հետ ձև եմ մեծացի, սո առաջնորդ լինելը իմ կարծիքով շրջապատտովա, և սովորել, և criticism ընդունելը, ու երևի ցանկությունն է էլի ամենակարևոր, այսինքն դա մարդ ուզում է բան լինի, չէ, ուզում է բաց, չէ, ոչ բոլորն են ուզում, չէ, իրականում կթվագուց է առաջին հայացքից, որ բոլորն են ուզում, բայց այդ շատ մեծ պատասխանատվություն, կարող է, այդ պտուղներն ուզում են քաղեն, բայց մեծ
ամեն դեպքում պատասխանատվությունը առաջնորդ լինելը ու ալ իսկ ինչպես ձեռներեցության ձեր entrepreneurship-ի ուղին սկսվեց, հա, դուք իմացել եք միշտ, որ ձեր գործերով եք զբաղվելու, հիմնադրելու եք ընկերություններ, էքզիթ եք անելու եւ այլն, այդ մասով մի փոքր կպատմեք, կտեսվեք մեր լսարանին։ This the hires was an entrepreneur think of banish restaurant 22 տարեկանում եւ ինչով 40 տարի ռեստորան էր ունեցել։ But that միշտ էսել որ he was the boss. I think was your culture աշխատում։ Հետո առաջից ծերներս դեմ բանը chips են գառնում, chips iron chips։ Chips։ Ասած մեծ ականակ chips են գառնում, հետո փոքր փոքր պլաստիկի տոպրակներ մեջ բանը եւ վաճառում են։ Բան են գառնում, դու պրոսը աշխատում են վաճառ, բայց շատ ուտում են։ Հետո ես դուրս եկա, որ չես բանի ինչ ուտելիքի ձեռներս դեմ չպետք է անեք, հա։ The porridge։ Շատ էի բազում տես բան։ I guess that was my first bond, first bond, բայց հետո միշտ ուզել եմ, արդեն college այդպես ժամանակ որ այդ ճապոնական կոմպանիից անցնելուց առաջ մի հատ կոմպանիից I'm a good idea person. I come up with a lot of ideas. Եվ էներգիա ունեմ որ մանանեմ։ Հա, իդեաները գեներացնում եւ էներգիա ունեմ, որպեսզի արդեն, հա։ Հա, այդ ճապոնական կոմպանիայում աշխատեցի, 3-4 հատ product-ներ հորինեցի եւ բանացի, ասեն that was entrepreneurship company mesh plan։ Բայց վերջի բանը որ եղա, որ որոշեցի անց այդ բանը, որ industrial psychologist որ hire-ին արի, որ իմ հետ աշխատեր, որ coach-ը to become a future CEO, yes, so երկու հատ ուրիշ օքեին, բայց հետո այդ մեր CEO-ն ջահել էր, մեր CEO-ն 52 տարեկան էր եւ ինձ ասում էր, որ գիտես 13 տարի սպասես, նրանք արդեն 30 էի, հա, 30-31 էի, հետո ասում էր, եթե միշտ 10 Bana, like you're a good candidate. Ha, CEO կդառնաս մի օր, հա։ Հա, բայց ես մարդը 52 տարեկան, ոչ մի տեղ չէր գնում։ You would love, ինքը շատ լավ CEO էր, ինչու բան փոխ։ Ես նստած եմ գծա բռնած 13 տարի ով ասում ջո ասում դա։ Ու այդ բանը եղավ, դրտապաճար եղավ, հետո կասեմ, երբ որ դու պատրաստ ես, տես դասերը գալիս են կամ գրքերը գալիս են կամ մարդիկ գալիս են կան, երբ արդեն դու պատրաստ ես։ Այո, համաձայն եմ։ So այդ նույն ժամանակ մի հատ article կարդացի Business Week-ի մեջ։ Մի էջանոց article էր։ Idea Lab-ի մասին էր։ Որ Idea Lab-ը նոր ինտերնետը նոր էր սկսի բան։ Որ բանա, it's incredible, որ այն ճարագությամբ they start companies։ So այդ article-ը կարդացի, համարի արդեն որոշել էի, որ պետք է դուրս գամ, եւ շատ էի սիրում իրենք 10 տարի դուրս գալուց հետո դեռ ինձ հրավիրում էր երթային խոսել իրենց նոր մենեջերների հետ, որ բաները ես էլ եմ իրենց սիրում, որովհետև իրոք լավ ընտանիք էր ինձ համար։ Հետո այդ article-ը որ կարդացի, արդեն դուրս երկու շաբաթ, I gave it 2 weeks notice, ու ամիս տավ դուրս գա։ Օ՜։ Չէր լում դուրս գալ, դա կյոքնեի բան, դա ասեմ մի ամիս էլ մնա, որովհետև չէի երթում to work for competition. Chosen by was made. Ձեր բիզնեսնեի կուզում դնեիք։ Հա, դա մտա Idea Lab, այդտեղ սովորեցի ինչպես արագությամբ ձևավորելը, product ձևավորելը, team, itself team հավաքելը, որտեղ if from this company համար ես աշխատում շատ բաներից you're shielded from it. Չնայած մեկուսացված ես, անմիջական բան չես։ Չես մտածում budget-ի, չես մտածում fundraising mass-ին, չես մտածում որակի մասին, չես մտածում, գիտես, timelines, մտածում ես code division-ի մասին, բայց չես մտածում, ասենք, ընդհանրական։ Ամբողջական չունես պատկերը։ Այո, այո։ So that like banner սովորեցի։ Հետո մի հատ startup ինձ recruit արեց։ Անունը Lower My Bills։ Եվ Lower My Bills-ը առաջի project-ն էր Հայաստանի հետ բանարեցի, առաջի մեծ, it was outsourcing. Ես ընդհանրապես շատ մարդ գիտի, որ outsourcing-ի հետ այդքան լավ չեմ։ Հա, հա։ Բայց մեկա, it was job creation, այն ժամանակ մի հատ 4-5 հոգի հետ we started the Armenian High-Tech Council of America, որտեղ այն ժամանակ շատ շատ sense etap-ով
ինժիներներ, մասնակիցներ դուրս են գալի Հայաստանից, որտեղ գործ չկա։ 2000-ականներն էին երևի։ Late 90s, late 90s. 90-ականների վերջ, հա։ Որ պատերազմը վերջացել էր 54-ից 56-ին եկա, արդեն նկատում էի, որ եթե մի բան չանենք, it's catastrophic կլինի։ So, այդ ժամանակ ես բան էի, senior vice president, general manager էի, նոմեր երկուսն էի, Lord Mybels Image, որ ինձ ռեկրուտ արեցին։ Մեծ ընկերություն էր ալ։ Չէ, start-up էր։ Start-up էր, հա։ Դու առաջ project-ը Հայաստանի հետ արեցինք։ Այսինքն էստեղ մարդիկ վերցեցիք աշխատանքի։ So, company-ն հետո երկու տարի տեղ էի, հետո սկսեցի առաջի company-ս, Creation Point-ը սկսեցի։ Եվ Lord Mybels եղավ մեր հաճախորդ։ Հա, հա։ Հետո Creation Point-ը դարձավ Integrian, հետո Integrian-ը VMware-ը գնաց։ VMware-ը գնաց, հա։ Հետո Icon Apps-ը սկսեցի, բանը գնաց, Science-ը գնաց։ Հետո քանի ընկերություն եք հիմնադրել։ Intel-ները 3։ Ես ճիշտ հիմնադիրով եմ, 2-2 հոգով ենք սկսել, չեմ ազնիվ չի լինի, ես եմ սկսել։ Նկատի ունեմ, այսինքն որ դուք էլ եք եղել համահիմնադիր։ Տարբես բանը նախաձեռնող ես եմ եղել, բայց միշտ technical բանը, մանրամասը բանը։ So, ինչ ա լինում, Creation Point, Integrian, Icon Apps, Intelliner, եվ Cognize ես չեմ սկսի, Cognize-ը բանը սկսի, Vahen-ը սկսի, մոտիկ ընկեր աղբերս։ So, եվ մի հատ էլ բան էի, բան եմ սարքի, որ հիմա չի աշխատում, արդեն ծախվել է, բան yoga retreat էի սարքի, թե հինգատ։ Հետաքրքիր է շատ, ալ իրականում նաև ես հետևում եմ շատ վաղուց ձեր գործնեությանը, շատ ոգևորիչ է իրականում և տարբեր առիթներ եղել է նաև հանդիպել ենք, ու երբ որոշում կայացրեցիք Cognize-ի տնորենը դառնալու, հա, լինելով Intelliner-ի հիմնադիրը, դա էլ էր հետաքրքիր, ու էլ է շատ բան ասում, կարծում եմ ձեր մասին, այսինքն դուք, ես համնային դեպս կողքից նայելով պատկերացեցի, որ դուք այդտեղ պետք է ու շատ լուրջ ներդրում կարող եք ունենալ, ու դրա համար որոշել եք, որ դրանով պետք է զբաղվեք։ Ինձ թվում է դա ընդհանուր փիլիսոփայության մի մասն է հիմա արդեն։ Այո, նայ, դու պետք է իմանաս, որ if you're a servant leader, դու քո շահերը չի լինում առաջնահերթ։ Կազմակերպության շահերն է լինում առաջնահերթ։ So, Intel-ների բարգային, մենք մի տեղ էինք հասասրի, որ արդեն իրոք մի հատ ավելի, ասենք CEO, որ արդեն տասնյակ տարիներ այդ ոլորտի մեջ եղել է, ինքը պետք է, և 2-3 տարի տևեց, որ գտնեմ այդ, արդեն ես որոշել էի, խորհրդին ասել էի, որ այս ժամանակն է, հա, և կատարյալ CEO ու մինոր թիմը, որ հայր ենք այլ։ Դա համար իգո չես կարող բանաս։ Եվ ես միշտ էտա, իմ միշտ նախնակ առաջին հարցը, ես հաճախ խորհրդի մեջ էլ ասում, որ նայ, պետք է ինքդ ինքնավստահ լինես։ Չոր ասեմ իգոդ ինքնավստահ լինես, ինքդ ներքուս պետք է ինքնավստահ լինես, որ այդ հարցը տաս, ասես, արդյոք ես ճիշտ մարդն եմ դեռ։ Հա։ Որտեվ շատ մարդիկ բան են, գիտես, որոշներ կան, որ ուզում են Հավիտյանս բան լինեն։ Եվ սիրում են Հավիտյանս իրենք լինեն առաջին դեմք, օրինակ, ես մեկի Cognize-ի բարգային, կարելի ասեմ, որ Cognize-ի personality-ն Vahen-ն է։ Որտեվ իրոք ուղն ու ծուծը, AI-ը, financial industry-ն բան, եվ մի համար մեծ հաճույք է, իրոք խորքին հաճույք է, որ տեսնել իրա, սենց ինչ են ասում, this blossoming։ Հա, ու օգնել այդ ամեն ինչի մեջ լինել, ձեր ներդրումն էլ ունենալ։ Հա, իմ ներդրում, գիտես, այդ նորեն այդ հետակալի, որ ինչ ես ուզում, որտեղ ամեն կազմակերպություն տարբեր հանգրվանների կարելի է տարբեր սկիլսետներ պետք ունենա։ Ենես չուր ասեմ մեկին բան անում բացառում է, one doesn't necessarily like replace,
But so that says a lot about Vahe too. The Vahe ninka the dasner ku yek tari angereng kind of menti a rema im had. Yeah, but iren yekhpor pes am sirum. Yes, entharapes im kentronakan bana, kentronakan motivator mek bana Hayastani bargavachum. That's it. So he might inch bonces on el mer aseleci. Hayastana gbarkavajri, ira entrepreneurnerov, ira create what I call creative class. An actual entrepreneur, but tech entrepreneur but class. Stertzagorts. Stertzagorts class. Ամեն հասարակություն, դեթ հասարակություններ նայում ես, ես մի քիչ էլ բան եմ, պատմության գիկ եմ, I read a lot of history. Եթե դու նկատես, որ այն հասարակությունները, որ իրենց creative class-ին շունչ առնելու տեղ են տալի, like they allow them to breathe, if creatively, if չեն բամպում կլխներին, գիտես, that failure is an option, like ձախողելը, մահ չի, ձախողելը դաս է։ Հա, մենք չունենք այդ դժվարը մեզ դեռ։ Շատանում է, բայց այնժամ ասենք 20 տարի առաջ ի վեր ահավոր էր, որ մարդիկ իրոք վախենում էին ռեսուրսներին ստարտափի մեջ մտնեն կամ բա ինչ որա։ So հիմա Հայաստանը տանցումային բանի մեջ է։ Հիմա AI-ը թե շատ մեզ վտանգ է։ Ահավոր վտանգ։ Մարդիկ որ չեն իրոք չեն հասկանում։ Նայեք, մի փաստ գիրք կգեմ ցեզի, որ կարդաք եւ տեսնեք եւ այնպես չի որ ասես որ այստենց բանա երևակայական վտանգը։ Մենք արդեն տեսնում ենք Silicon Valley-ի մեջ երկու շերտը բաժա։ Ամեն company, like դու կարծում ես օրինակի համար բանը Microsoft-ը փող չունի։ Ինչի՞ է layoff անում Microsoft-ը։ Ինչի՞ է կրճատումներ անում։ Ավելի շատ ներդրում անում AI-ի զարգացման ուղղությամբ։ Չէ, որտեվ հիմա դες ունես, դու ունես մի դաս, մի շերտ մարդիկ, որ չեն resist անում AI-ին։ Չէ՞։ Դիմադրում են, չեն։ Դիմադրում են։ Եվ հիմա իսկ մի բանկ աստեղի միջայլոց։ Որոշ բաները, որ արդեն շատ մարդիկ անում էին եւ փող են լափող են աշխատում, հիմա obsolete է դառնում կամ 80%, 90% AI-ն ամ 10%-ն է այդ ստեղծագործնանը։ Սա իմ Հայաստանի բարգան, եթե ասեն 40,000 այդպես բան ունենք, չէ՞, ասում են 40,000 կամ 35,000 այդ ընդհանուր IT ոլորտը եւ ասեն կողս adjacent բան, չէ՞։ Մստաֆե AI-ն ու կարող է սի տարածի մեծ պատճառն որ ուզում է ես բան այս խոսակցություն անեի հետ դրա համար, որ մեծ վտանգ է, բայց եւս կարող է լինի մեծ բան առավելություն։ Այն էս հասարակություն, եթե կարողանա, հենց ասենք մեր IT ոլորտի հասարակությունը, չէ՞, ընդհանուր Հայաստանը, եթե կարողանա շատ արագորեն ընդունի եւ ադապտացվի էս բանին, էս wave-ը ինտերնետի wave-ից մի 100 անգամ ավելի մեծ է, կամ 1000 անգամ ավելի մեծ է։ Այո։ Որտեվ լեզվի level-ի վրա է հիմա։ Is decoding language. It is decoding language. Հատկապես երբ որ դու հեռավոր ես, չէ՞, ասենք project-ըս անում, չգիտեմ ինչի համար կամ ինչու կայի համար մա։ So company-ներ որպես Cognizant, CRISPR, Pixart, դժվարանում ուրիշ company-ներ հիշեմ հիմա, բայց մի 10 company կան, որ իրոք հասկացել են դա։ Եվ կիրառում են, եւ աշխատում են առաջ, եւ կա աշխատում են որ ոտնակող են ասում, like նա դեղ ունենան ոտքի։ Չէ, չէ, ոտի տանք չգնեն։ Հա, որի խոսքը, ինչ են ասում այրան։ Հա, ոտքի տակ չգնեն հենց այդպես։ Հա, ես կարծեցի մի հատ բար կա, որ այդ 3 բարը բանը, բայց չկա։ Երկրորդ մեծ առավելությունը ընդհանուր Հայաստանին, ասենք առաջին դասարանից մինչև ասենք 7 տարեկանից մինչև 100 տարեկան սովորածն ինչպես օրինակ համար ChatGPT-ն օգտագործում, ասենք մարդը plumber է կամ մարդը electrician է կամ մարդը չգիտեմ ինչ ալի կամ հա արհեստներ ունի խառատ բան, եթե դու արդեն զգաս որ okay ես, մեկ իմանում ես որ ինչա գալի գլխիդ կամ կարող է գալ գլխիդ,
Եվ տեսնես որ դու ինչպես ես կարող այդ գիրարես քո կյանքի մեջ։ Այսպես ձեզ վստահացնում եմ, որ շրջակ, ասենք, most societies are resisting it. Finland, օրինակ, համար 2017-18-ին որոշեց, որ AI-ը կարևոր է։ 5 միլիոն, իրենք ներկուտեն 5 միլիոն անջ, հա։ Իրենք որոշեցին, որ AI-ը կարևոր է եւ պետք է այն համատարած, like widely։ Հա։ Սա ընդհանուր իրենց ազգի բանով դաստան սովորացնել։ Իրենց նպատակն էր 10% բնակչության ընդհանուր, չէ՞, ասենք IT կամ բան տեխնոլոգիա, բոլորը 10%-ը օգտագործեն առօրյա իրենց գործի մեջ, օգտագործեն, որովհետև մեկ ամենավ շատ ավելի information է ստանում։ Այո։ Գիտես, ոչ ավելի արդյունավետ է տեսանում։ Դու կարող ես վիդեոներով լիք բաներ սովորես եւ կարող ես, ասենք, AI, ես ինչ ասում, AI assistant, ճիշտ կարծես դու միշտ մի հատ assistant ունես այդ դա, չէ՞։ Եվ իրենք 7 տարվա ընթացքում լիքա, մենք հիմա իրենք են գուզում կապի անենք։ Կամ պետք է իրենց կապի անեն։ So, այդ կարևորը, որ առաջնորդները անկեղծ լինեն, ինչ ասում, գլուխ չարտուկեն, գիտես, որ շատ խոսան, ասեն, վախեցնեն մարդկանց։ Ավելի շատ ճիշտ է, որ ասեն, այս գալիս է, it's like any technology, բայց շատ ավելի շատ մասշտաբով, scale-ով, որ կամ կարող է շատ վատ լինի, կամ կարող է շատ լավ լինի, ինչու լավը չընդունենք։ Այլ եթե ծառայող առաջնորդ է, servant leader-ի գաղափարախոսությանը վերադառնանք, արդյոք դա բոլոր միջավայրերի համար է աշխատում, այսինքն գուցե, չգիտեմ, կան ինչ-որ ինդուստրիան, ամենտեղ անվերապահորեն, այո։ Այո, առանց անվերապահ ռեստորանից բռնած միջև։ Walton-ը, Sam Walton-ը, որ Walmart-ն է սկսել։ Ինքը հետաքրքիր մարդ էր, ես Միչայլոց Միդրե Վագներ կա, որ ես իրեն չէի ճանաչում, բայց մարդ ճանաչում է, որ երկուս իրեն ճանաչում է։ Ասենք իրանից 40 տարի ջայլոց, Սեմ Վալթենը 74-75 տարեկան ալինում, տենց մի բան, տարեկն առաս բան, եվ հետում է University of Arkansas networking-ի դասա վերցնում։ Ինքնա վերցնում։ Մարդը այն ժամանակ աշխարհի ամենահարուստներից, ասենք, 5-յակի մեջ էր, չէ՞։ Հետո պրոֆեսորը ասում է, որ մենք ինչ ենք կարող ես սովորացնենք։ Դու արդեն ես կան հազարատ խանութ ունես, չգիտեմ, միան ժամանակ Ամերիկայի 8% աշխատավորները Walmart-ի համար են աշխատում։ Դա ասում է, ես networking-ի բան, որ դուրս է եկել, մենք պետք է իմանանք, էլ ինչպես են կարող մեր հաճախորդներին ավելի լավ հասնել։ Մարդը նստել է, ճիշտ կարծես նոր ուսանողի պես, 9 ամիս networking-ը սովորի, չէ՞։ Հետո մենք ուրիշ դրվակ սամի մասին, ես հաճախ հետո իր խանութները ամենտեղ եւ առանցի կանչելու որ գալիս է։ Ու գլխարկը դնում չէր, որ չճանաչեն։ Կամ չճանաչեն, կամ անմիջապես չճանաչեն եւ ես այլեր են դնում, չէ՞, ապրանք այլ։ Այդ մետը գետին մի բաներ անցած լինում, կան մտնում ասեսին սարկմա բան, հետո այդ աշխատավոր վազ տեսնում որ ինքնա վազում ասում չէ, ես կանեմ բան։ Հետո ասում որ միտե ինչ ես չեմ կարողանամ։ Ասած ինչ, եթե you're a servant leader, չես ասում գորում մեկի գլխին, ասում արի ես վերցուտ իր տեղը։ Հա։ Դու քո նմուշն ես ցուստալ։ Հիմա ռեստորան ես մտնում, չէ՞։ Մի բան ասեմ, չեմ կտուրի տերնովը կտուր, մի քանի ռեստորաններ կան ստեղ, որ իրոք թե սպասարկումը, թե մաքրությունը, թե համ շատ լավ է, իրոք լավ է։ Ես 42 երկր եմ եղել, հաճախ դուրս եմ ածում ամենտեղ, որ եթում եմ։ So, ասել ձեզ մալադես հայրեն, ինչ ասում մալադեսին։ Բրավո։ Հա։ Էդ էլ հայրեն չի, հայրեն չն ասում։ Գեցեք։ Գեցեք։ Որովհետև գիտես, տերը առաջնորդը պետք է նմուշ դառնա։ Գորող չլինի։ Համի կարող ես գորած որոշ ժամանակներ, բայց ճիշտ բանի համար գորած։ Գիտես, so servant leadership-ի իմ կարծիքով մի հատ բանա, որ ամենտեղ
Անվերապահորենք աշխատել։ Իսկ եթե մեծ ընկերության մասին ենք խոսում եւ CEO-ն կամ տնորենը, հա, կամ այնս հիմնադիրը, ինքը այդ գաղափարախոսության կրողն է, այսինքն ինքը ծառայող առաջնորդը։ Բայց եթե օրինակ խոսքը գնում է միջին օղակի մասին, որը որ այդ միջին օղակն է անմիջական մնացած աշխատակիցների հետ ամեն օր աշխատում, ու այդ աշխատողները միջին օղակի ղեկավարները չունեն այդ արժեքները, փաստացի ինչ որ առումով այդ շղթան կոտրվում է եւ կարելի է կոտրվի։ Շատ դժվար, շատ լավ, շատ լավ հարց ես տալիս, շատ լավ։ Հատկապես երբ որ մտնում ես մի հատ կազմակերպության մեջ, որ դու չես եղել, առաջի չես եղել, ասենք շատ մարդիկ աշխատում չեն, իրենք սկսում են կամպեներ, միանում են կամպեներ, չէ՞։ Այդտեղ մի հատ գործիք կա, որ մտքիս է գալի, որ կարելի օգտակար լինի, is a 360-degree review, որն ես չոր միայն մենեջերն է քեզ ռիվյուտալ, դու ես իրան ռիվյուտալ։ Հիմա դա գալիս է, բոլորը իրար գնահատում են։ Հա։ Հիմա դա գալիս է բանը, այդ հանգամանքը, որ ինչ հասարակության մեջ, եթե հասարակությունը գիտես, ասենք ամբրելա հասարակության, ասենք Հայաստանը, կամ այս քաղաքը Երևանը, չէ՞։ Եթե ամբրելա հասարակության մեջ քննադատելը կամ constructive, չէ՞, կառուցողական գնահատանքը կամ քննադատումը չի ընդունվում, դա արդեն ազդեցություն է դնում ավելի ցածր բաների վրա, ասենք հիվանդանոցում, դպրոցում, չգիտեմ, կամպանիում, գիտես, սո այդտեղ մեծ աշխատանք կա պետք է տարվի, եւ դա առաջնորդի գործ, սերվենտ լիդերների առաջնորդի գործն է, որտեղ դու միայն ասելով չի, եւս to live it, չէ՞։ Եթե նաև համակարգեր ունենալ, որ բոլորները training ունենան, օրինակ գիտես, այդ մի բան, որ ասում եմ, միշտ ասում եմ, դուրսում է սա։ Իմ սպիրկայ եղբայր, քուր եղբայրներին ասում եմ, որ գիտես, մենք երբ որ դու Ամերիկա ես, կարելի է իմ company-ն մոտ $200,000 իմ վրա ներդրելա training-ների մեջ միջով, միայն։ Չէ, ասենք իմ MBA-ն են վճարի, չեմ անում, it's a 7 habits training that I'm going to see 3-4 saat, գիտեմ 10 հատ ուրիշ բան եմ գնացի, գիտես, ինքդ պետք է ուզես, որ ժամն ես տալի, գիտես, բայց so այդ training-ները մենք չենք կարող անտեսենք Հայաստանի մեջ, հիմա մարդիկ ասում են, դա ինչ training, ինչ բան, մեկ-մեկ իսկ սովորի, բայց ինչ կսովորի։ So Armine-ի մասին խոսեցի, որ Armine Մկրտչյան, օրինակ ես ինքն շատ լավ չեմ ճանաչում, բայց հրաշալի training-ներ ա տալի։ Արդյոք արժի է training-ը, այո, արժի, ջրի ու օդի պես։ Why? Because որտեվ անես գիտես, մարդ արածը, շատ մարդ արածներ չեն մտածում, որ անընդհատ սովորեն։ Եվ ինչ սովորեն։ Գիտես, մի բան սովորում են, մտածում են, որ այդ ամբողջ կյանքի համար բավարար է։ Դիպլոմս արի, էլ ինչ սովորել, չէ՞։ So that lifelong learning-ը շատ կարևոր դեր է կարող կատարի, բայց շատ ճիշտ բան ես ասում, եւ այդտեղ մի բան էլ կա, the concept of mea culpa, հայերեն ինչ են ասում, իմ մեղքը, mea culpa, իմ մեղքը, այ եթե սխալ ես կատարում, ամենալավ բանը նաեւ որ կանգնես ամենի առաջ, ասես գիտեք, ժողովուրդ, ես մեծ սխալը կատարեցի, ես եմ եղել, ներողություն խնդրես, եվ ասես ես դասը սովորեցի։ Մի առ ժամանակ մեզտեղ բան կար, որ ասակ անոն չեմ ուզում, վատ բար, չեմ վատ բար, թե ինչ պես կարելի հարմար չստեղ ասել, մենք էլ էի մեջ բան ունենք, որ են մարդ, են ձեր ներսները, որ ձախողել ենք, այս են ինչ ասում, շատ մանրամասնություն ասում, ինչպես ծախողեցին, ինչ որ պատմում են իրանց ծախողների մասին, բառով են ասում, որ բանը, եւ դրանք շատ փափիլեր են, ինչի՞, շատ էստեղ էլ կար, էստեղ էլ կար, հա, եւ ինչի՞ համար է կարեւոր, որտեւ էլի գայս ծառայությունից, եթե դու մտածում ես, որ մենակ աշխարհը սկսում է վերջանում քեզնով, դու չես էլ ուզում այդպես ես կան մարդկանց առաջ ասես, գիտես, ես աշխատուն արեցի, ես աշխատուն արեցի, ես աշխատուն արեցի, էստեղ ասեցի, ու ոչ մի բան չստացվեց, հա, ոչ մի բան չստացվեց, բայց ես չեսել
գիտես, մեծ մարդ ա ուզում, մեծ հոգով, մեծ հոգի մարդ ա ուզում, որ դուրս գա, ասի որ, սո այդ բանի ժամանակ ես տենց բաներ արեցի, ասի գիտես, ես էլ եմ սկսի ձախողերը, ես եմ սկսի ասի քանի հետ ես սկսի, քանի նա հաջողի, չարսեցի, քանի չի հաջողի, քանի այդ ենը չի հաջողի, սո մեծ հաջողությունների կարծեմ ես Սարոյանն ասի ճիշտ ասած, ասում է, how does somebody become great, ասում են մարդը շատ ա փորձում, շատ ա ձախողում, շատ ա սովորում, ու ինքը ավելի լավն ա դարձնա, շատ ա կարծեմ Սարոյանն ասի, Վիլյամ Սարոյան. Ալջան, վերջին հարցը ձեզ տամ, ու իհարկե կուզենայի ժամերով խոսենք ու շատ հետաքրքիր զրույց ունենք, այո, կուզենամ, որ խորհրդով կիսվեք այն մարդկանց հետ, այն ձեռներեցների հետ կամ ընկերությունների ղեկավարների հետ կամ թեկուզ թիմի ղեկավարների հետ, այսինքն մարդկանց հետ, որոնք որ ամեն օր աշխատում են ու գուցե դեռ չեն գտել իրանց առաջնորդության մոտեցումը, հա, այսինքն չեն հասել այնտեղ, որ իրանք առայող առաջնորդ են, servant leader-ներ են, բայց միևնույն ժամանակ գիտեն, որ ուզում են փոփոխություն անել եւ ուզում են այդ արժեքներով իրանց ընկերությունը տանել առաջ կամ իրանց թիմը կամ չգիտեմ որպես տնորեն։ Ինչ պրակտիկ խորհուրդ կտաք, որտեղից սկսեն, ինչ որ կարդալուց սկսեն կամ պրակտիկայից սկսեն։ Seven Habits-ը կարդացեք եւ կիրառեք, դա արդեն այդ գիրքը 200 գիրքի բաննա, սինթեզիզնա, it's called success literature, որ 200 տարի եղել էր Ամերիկայում եւ անցյալում, որպես մարդը մի ծավով բերել էր մի գիրքի մեջ հավաքել։ Այդ գիրքը շատ շատ է կարող օգնի։ Հայերենի թարգմանությունն էլ կա, ի դեպ, մեզ դիտողներին, լսողներին ասեմ, եւ հղումը անպայման էպիզոդի նկարագրության մեջ կտեղադրենք։ Երկրորդը, որ practical բան գսի, ամեն առավոտ որ արթնանում եք, մի հատ տետրոն է ծեր առաջը կամ iPad, եւ գրեք այդ, ասենք, 20 բան, որ դուք երախտապարտեք ձեր կյանքի համար, ձեր կյանքի մեջ, եւ տնից որ դուրս եք գալի, ամեն մարդ, որ հանդիպում եք, spread a little sunshine, տարածեք մի փոքր արևի շող, հա, որ արդեն հասնեք գործի, արդեն որ հարթեք հասնեք գործի, արդեն դուք ձեզի բան եք արի, ինչ են ասում, you've situated yourself, you've prepared yourself, պատրաստել եք, որ լավ գործ անեք, հիմա գործի մեջ խոսում եք մարդկանց հետ, ունեք մարդիկ, որ ասենք ձեր բասերն են կամ էլ չէ դուք եք բասը, ունեք մարդիկ, որ ձեզ են նայում, եվ ամենի հետ մի 5 րոպե ժամանակ դրեք, ասեք, ո՞նց եմ կարող քեզ այսօր օգնել։ Կարելի մարդիկ ասեն, այսօր ամ օքեյ, ոչ մի բան պետք չունեմ։ Ամեն շաբաթը վերջում, եթե կարողանաք, հավաքեք մարդկանց, ասեք, այս շաբաթ ինչ լավ բաներ պատահեց, եւ ինչ վատ բան չկա, ընդհանրապես ձախողումներ կա, որը կարող եք սովորեք, եւ ինչ սովորեցի։ Եթե այդ բաներն անեք, լիքը շատ լավ, Ալջան, շատ շնորհակալ եմ, ես վայելեցի ամբողջությամբ մեր էպիզոդը, ոնց որ հյուր եկած լինեի, ճիշտ ասած, ձեզ մոտ, այլ ոչ թե ձեզ հյուր ընկալեի, անչափ շնորհակալ եմ այն աշխատանքի համար, որը անում եք եւ որը որ անում եք Հայաստանի համար, ինքս առիթ եմ ունեցել նաեւ ձեր կրթական տարբեր, այսինքն ինչ որ դասախոսություններ եւ այլն նման ձևով մի փոքր մասնակցեմ եւ օգուտ ունենամ, եւ իհարկե Staffem-ի եւ Cognize-ի եւ նաեւ Intellinary-ի համագործակցության համար եմ շատ շնորհակալ։ Ես հավատացած եմ, որ մենք էլի կհանդիպենք, քան որ շատ բան կա խոսալու, եւ մեր հետեւորդներին անպայման կասեմ, որ servant leadership, ծառայող առաջնորդ կոնցեպտի մասին անպայման ծանոթացեք, մենք համապատասխան հղումներ կդնենք, եւ Ալջան, մնում է ձեզ շնորհակալություն հայտնել եւ ձեզ լավ երեկո ցանկանալ։ Շնորհակալ եմ, մերսի, առիթի համար։ Եվ մեզ ովքեր լսում են կամ դիտում են, անպայման հետևեք մեզ YouTube-ում, կարող եք լսել մեզ նաև Apple, Yandex եւ Spotify հարթակներում, բաժանորդագրվեք անպայման, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։